Exact. Ես հարցնի ասում եմ։ Մանկապարտ ես ասկերում։ Հա, հեջ կրվում եմ է տերեխեք է։ Հարեն ջրեն խաղում գալիզյանին ծխպում է։ Սիրում եմ թափել խաղալիքները, սիրում եմ մամաները դվավ։ Իթյուն չի նկարում։ Աննա, դու կեզ ես լալի լավ ես Իշկ եմ դանում, մեջանավոր, կմեծանամ, կդառնամ նկարչի։ Գանտել ես, դե պապան գանտել ունի, բրում եմ նյատ գանտել ու բարձասելի եմ, նավապետ։ Ես հավարատորի եմ մեր աշկանում։ Ով, ինչի, ինչ եմ կարմիր նյութ, ձերնես վրայլ պզուկներ ատվել են կանեմ արել։ Ինչը։ Ես է բզիմ, ես է լուզում եմ կուչի կդարդում։ Ինչը ուշրանուշ, խմող ացանուշ։ Դուք ձմեր պապ տեսել եք։ Այո, կարմիր գրխով, կարմիր գրխարկով, աշկելեսից, վրոներսից։ Ձմ է պապիր չէ վախենում, իտ ձարացուն ես վախենում։ Նամակ գրել ենք։ Հելա ասեք ինչ եք գրել։ Պուլտով ավտում։ Ուզում եմ բերի խաղալիքը լիքը, տորազար ռոզարդար եմ ու ավտոն է լիքը։ Մի հատ ժամաչից, մի հատ է լաշ լիք, պապուկ։ Մագնիսով կանստրուկտր, ինքը առանց հավաքելու կպնու դարմա ռաբու։ Ես ուզել եմ միկրոսկոպ, մենք գրելուց հետ դրոցի փոքր չհին կոպեկներ ենք գտել, իհարկե ուզում ենք իմանանք որ ձևից են։ Իսկ ձմեր պապիկին տեսել եք ձեր կյանքում։ Ես եկել եմ դե ու տեսել եմ մոռացել եմ։ Our queen rescued the king, but Chagan, everyone is free. All of us unit, we are good, we are proud of our king. Հայաստանի դրոշն է։ Հայաստանի քեզ լավ ես կարել, որ քեզ նվեր գերիցնակովիք։ Հա, չարուսուն չես արել։ Ամենը գեն չոր տաթեր նա գալիս։ Չորը։ Չոր տաթեր։ Չորը դողա։ Մեր բարի կամյա չոր։ Հելանդակա։ Մանգա մոր մինի ես ու մամայն էին տարնա։ Մաման ինձ հավարտուալ մայ սարքել։ Ինքը Եկամորից բոցեց է դարակը ու յուղերել ենց եց վրել։ Մի բան որ գջում է, նես մեն նկատեմ։ Տեսար գլորը ոչ է։ Փաթիլը, ասպես բնեն, ասպես նկար։ That's Frosty the Snowman, he's a jolly happy soul, with a corn cob pipe and a button nose and two eyes made out of coal. Frosty the Snowman is a fairy tale, they say. He was made of snow, but the children know how he came to life one day. There must have been some magic in that old silk hat they found, for when they placed it on his head, he began to dance around. Oh, Frosty the Snowman was alive as he could be.
հավոր ձեր նոր տարի։ Co ty chcesz z nas, Mariusz?